սրբազան իսկ ո՞նց է, ո՞րն է ձեր վերաբերմունքը շարժմանը միացած որոշ ուժերի, որոնք այս օրերին տարբեր եւ ուղի եթերներով եւ հարցազրույցների գնալով հայտարարություններ են անում ըստ էության հարցադրումներ հնչեցնելով ձեզ, թե Բագրատ մասնավորապես այդ Մարիկյանն ասել որ Բագրատ Սրբազանը փող հայտարարի, որ Ռոբերտ Քոչարյանը իր որդին չեն շարունակելու այլևս քաղաքականության մեջ մնալ, այսինքն նախկինների վերադարձ չի լինելու։ Մի կողմից ասում են աջակցում են շարժման, մյուս կողմից այսպիսի հարցադրումներ են անում, ո՞ն է ձեր վերաբերմունքը։ Սիմի ջան, ես 100 անգամ ասել եմ ու նորից կկրկնեմ, այս շարժումը արժեքների ու քաղաքակրթական փոփոխության մասին է։ Եթե մարդիկ իրենք զուտ քաղաքական ակնոցով են գնահատում ամեն ինչ, այնտեղ էլ կմնան, չեն էլ աճելի։ Մեր կյանքի փոփոխության մասին է, սա ոչ իշխանության մասին է նույնիսկ, ոչ էլ ուրիշ բաների։ Իր բովանդակությունը քաղաքական չէ, քաղաքակրթական է, արժեքային դաշտում է, լուծումները քաղաքական են։ Մենք ոչ մեկի համար դուր չենք փակել եւ ոչ մեկին էլ իրավունք չենք տվել մեր վրայով անցնելու։ Եթե մարդիկ են այդ քաղաքակրթական շարժման մեջ, են, եթե չեն, չեն։ Ճիշտ չի հասկացել Լուսավոր Հայաստանը շարժման։ Չգիտեմ ինչ հասկացել։ Հուսամ, որ իրենք ուղղակի ճիշտ չեն հասկացել։ Ուրիշ ոչ մի բան։ Բայց նա միայն աղջիկ է։ Կապ չունեն, մեր ճանապարհը գնում է, մենք էլ գծել ենք։ Սա ոչ մեկի հետ կապ չունի այս շարժումը։ Որևէ մեկի հետ, այն կոնսպիրացիաները եւ այլն, որ ներկայացնում են, թե վերև են գնալու, որ թե երկրորդ նախագահի որդինը, երրորդ նախագահը, ինչ իմանամ, առաջին նախագահը մի գուցե նաև ունի խոսեն։ Մարդիկ անհասկանալի կացության մեջ են, անհասկանալի։ Ես մի առիթով ասում եմ, չէ, որ սա բայց շարժումը լայն իմաստով անգույն բոլոր գույներով շարժումը, ովքեր է շարժման մեջ են, էլի եմ ասում, քաղաքակրթական արժեքային դաշտում են, այնտեղ էլ կմնան։ Եթե երկրորդ նախագահը կհայտարարի ինքը քաղաքական ինչի վասն հայտարարի, չեմ շարունակելու, ոչ ես, ոչ որ չեմ շարունակելու եւ այլն, այդ իր ազատ որոշումն է կայացնելու եւ ասելու։ Ես չեմ էլ կարծում, որ ինքը ցանկություն կունենա շարունակելու։ Նույնը երրորդ նախագահ հայտարարել է, այո, որ հավակնություններ չունեն։ Մարդիկ իրենք են որոշում ինչ ասեն կամ ինչ չասեն։ Դուք ո՞նց համանադրական իրավունքը, իրավունքին բռնանալ։ Չէ, բացի բռնանալը, որևէ մեկին համոզելու բան չունեմ, ես Էդմոն Մարուկյան կարող եմ համոզել, ասեմ, ընդհանրապես մի մտածի այդ մասին, այրել ես ասեմ բոլոր կամուրջները, չէ, երբեք, բոլորի նկատմամբ վերաբերմունք կա մեր հասարակության մեջ, ինձից սկսած։ Բայց մենք էլ ենք ասել, սա հաշտության, ճշմարտության մասին է, սա որևէ մեկին ծառայելու մասին չէ, նույնիսկ իշխանության մասին չէ։ Այսինքն թող առաջինը Խարնետինա, ով ամեղ է։ Բնական, հարցրեք բոլորին, ժողովրդին հարցրեք, քաղաքական դաշտումի ինչքան կազմակերպություն, անհատներ կան, անունները տվեք հերթով, տեսեք որ մեկին ինչ կասեմ, բոլորս գտնում ենք այդ մեղքի տիրույթում, եթե պետք է սա առիթ լինի մեզ համար ինքնամաքրվելու։